Кристаллайн, Амов Джур, Патмаканах Пюриц. Cerco
կուրսեցիների ընտանիքների։ Վաղը եթե ձեր ընտանիքները ցեղասպանության եզրին են, ես գալու եմ էլի։ Ես գալու եմ էլի, պահանջեմ, որ դուրս գաք։ Հիմա ես խնդրում եմ, եկեք միացեք մեզ, նորմալ կյանքով չեք կարողանալու ապրել։ Հետո էլ ձեր խիղճը ձեզ վրա է լինելու, որ դուք նորմալ կյանքով ապրել եք, այն վաղ որ